Ավարտին մոտեցավ Վանաձոր համայնքի Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տան նախաձեռնած մշակութային օրեր, անվճար, դասընթացներ, ծրագիրը, որի ընթացքում Վանաձորի թիվ 1, 2, 8, 9 և 10 դպրոցների աշակերտները մասնակցեցին մշակույթի տան խմբակների 15-օրյա անվճար դասընթացներին։ Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տան կազմակերպած միջոցառմանն այդ երեխաները ներկայացրեցին ծրագրի շրջանակներում կատարած աշխատանքները, իսկ լատինաամերիկյան և ժողովրդական պարերի, ինչպես նաև երգի խմբակներ հաճախած երեխաներն էլ իրենց կատարումներով ներկայացան հանդիսատեսին։ Միջոցառման ընթացքում ելույթ ունեցան մշակույթի տան ժողովրդական ժամանակակից լատինաամերիկյան պարերի, ասմունքի խմբակների սաները և ծրագրին մասնակցած թիվ 1, 2, 8, 9 և 15 դպրոցների շնորհալի աշակերտները։ Հանդիսատեսը մեծ ոգևորությամբ էր դիմավորում և ճանապարհում մասնակիցների յուրաքանչյուրին։ Մշակույթի տան տնօրինությունը գտնում է, որ նման նախաձեռնությունները կնպաստեն մշակութային կյանքի զարգացմանը։ Մշակութային օրեր, անվճար, դասընթացներ ծրագիրը բացահայտեց հայտնաբերել շնորհալի երեխաների Պարի խմբակի 15-օրյա անվճար դասընթացում մասնակցածներին։ Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տան կողմից շնորհակալագրերի արժանացան ծրագրին մասնակցած դպրոցները և մշակույթի տան խմբակավարները սաների հետ ճանասիրաբար աշխատելու և կարճ ժամանակահատվածում շոշափելի արդյունք տալու համար։ Ներում է Վանաձորի թիվ 9 դպրոցին։ Ներում է Վանաձորի թիվ 2 դպրոցին։ Շնորհակալագիր, տրվում է Վանաձոր համայնքի Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տան ասմունքի խմբակի ղեկավար Ռիմա Մկրտչյանին, մշակույթի տան նախաձեռնած մշակութային օրեր, անվճար, դասընթացներ ծրագրի ընթացքում սաների հետ բարեխիղճ և ճանասիրաբար աշխատելու համար, մշակույթի տան տնօրեն Ասատուր Սողոյան։ Անի Աղաջանյան, Լիլ Գյորչյան, Միքերուստանգերություն։